Այրումում խաղողի բերքահավաք է Լենա Քամալյանը հարազատների հետ միասին է բերքահավաքի եկել։ Ամուսինն ու որդին սահմանին են իրենց պարտքն են կատարում, ինքն էլ գյուղի գործերն է անում։ Սահմանի դրությունը բոլորին էլ շատ է անհանգստացնում, բայց ձեռքներն էլ ծալած նստել չեն կարող, պետք է հասցնեն ավարտել գործը։ Ստեղ ես եմ աղջիկս, դե ներկայացրի ամուսինը, ստեղ ես դիրքերում են, տալսա, հարսը, երեխեքը, հարևաները, բոլորը օգնում են, որ հավաքենք մեր բերքը։ Այրումի բնակիչ Արման Հայրապետյանն էլ 1 հեկտար խաղողի այգի ունի, որից մոտ 40 տոննա պետք կարելի է ստանալ։ Այս տարի հազիվ 8 տոննա խաղող կհավաքեն, բայց վաճառելն էլ այլ խնդիր է։ 140 դրամ, այս խաղողը, որ ավտոն բարձած է, 140 դրամով տանում եմ տամ շամպայնի գործարանին, դեպետավան։ Այգի գործի խոսքով ծախսերն էլ մեծ են եղել, ջրել, բուժել ու խնամել, չարչարանքը չեն հաշվում, ասում եմ։ Փետրվարից միջով էսօր, հլը մեջն էլ մնալու ենք, երեմի 10 օր։ Այգի գործներից շատերը բերքը տեղափոխելու համար տրանսպորտային միջոց չունեն։ Խոշոր ընկերությունների հանձնելուց բացի խաղողը նաև շուկայում են վաճառելու։ Ուրիշի միջոցով դե դառնում է կեսու խաղողը ծախած, հա, դրա համար չեն կարող լի։ Ինչ անենք, հնաբան, որ ենք իրենք հավաքել են։ Բոլոր դժվարությունները կհաղթահարեն, ասում են, միայն թե խաղաղություն լինի, թե գործի պահին, թե ընդմիջմանը բոլորի մտքում Արցախն ու սահմանին կանգնած զինվորն է։